պաշտպանության նախարարի, արտգործնախարարի, ֆինանսների նախարարի նշանակումները, այդ թվում նաև փոխվարչապետի, որը պետք է կոորդինացնի, որքան ես հասկացա տնտեսությունը։ Իմ մտահոգությունները մասամբ փարատվեցին, որովհետև այդ պաշտոններում չեմ թաքցնում, հայտնվեցին մարդիկ, որոնք իրենց գործի պրոֆեսիոնալներն են, թե պաշտպանության նախարարը, թե արտգործնախարարը, որ առանց վերապահումների կարելի համարել մեր իրականության ամենաորակյալ դիվանագետներից մեկը, փորձառու, հա, թե ֆինանսների նախարարը, որը այդ համակարգից է եւ բավականին սկզբունքային անձնավորություն, նաեւ ես լավ ճանաչում եմ նաեւ Մեհերին Գրիգորյան, որը փոխվարչապետն է, հա, նա բանկային համակարգից է եւ դա նույնպես ներշնչում է վստահություն, որ տնտեսական քաղաքականությունը դրամավարկային քաղաքականության հետ կհաղորդակցվի եւ հավելնարդ պրոբլեմներ չեն առաջացնի։ Մնացածն, օրինակ Արծիվ Մինասյան, ես այդ մարդուն ճանաչում եմ, կվստահեի նրան այդ նախարարությունը, քաղաքական կայացած գործի, կամ նույնը գյուղնախարարի մասին կարող եմ ասել, նրա քրթական պրոցեսը, այսինքն փորձառությունը վստահություն ներշնչում, բայց ցավոք մնացածին ես ուղղակի չեմ ճանաչում, եւ նրանց երիտասարդ լինելը, երբեմն փորձում եմ ասել նրանք երիտասարդ լինելը դա մինուս չէ, բացասական չէ, նման դեպքերում ավելի կարևորը փորձառության պակասը։ Եվ ես հիմա տեսնում եմ, թե այդ երիտասարդ նորանշանակ նախարարները ինչով են փորձում հանրությանը գրավել, ոտքով գնալ, չգիտեմ, բոլորին բարևել եւ այլն, իհարկե շատ լավ է, բայց նախարարից դա չեն սպասում։ Նախարարը սպասում է քաղաքական որոշումներ, իր ոլորտի քաղաքականության իրականացում։ Սա շատ պատասխանատու գործ է, համաձայնեք։ Դրա համար մնացածի վերաբերյալ ես որևէ կարծիք զերծ կմնամ, աստվածտա, որ ամեն ինչ լավ լինի, ես նորից եմ գրկնում, ես այն քաղաքացիներից եմ, որոնք հաստատ ասում են ցանկացած կառավարության հաջողվածները բոլորիս հաջողությունն է, ես ինքս էլ ինչքան հնարություն կունեմ կնպաստեմ դրան։